Բարևձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ ենք, որ չմերժեցիք զրույցի մեր հրավերը։ Մի քանի հարցեր ենք կտակվել, որոնց հետ կապված կուզենք լսել ձեր գնահատականը։ Հունվարի 28-ը մեր 3-րդ հանրապետության բանակի 32-րդ տարեդարձներ, նորից ոստիկաններով, անվտանգության աշխատակիցներով, Փաշինյանն ու իշխանությանից ներկայացուցիչները եռաբլուրում էին, եռաբլուրում էր նաև ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը, ով վստահություն հայտնեց, որ մեր բանակը վերականգնվելու է, որ մենք մեր հողերը ազատագրելու ենք, որ խոսեց, որ բանակը կոտրվել է հոկտեմբերի 27-ի դեպքերից հետո, և նաև մի գաղտնիք բացեց բոլորի համար, ըստ իրեն, որ այսօր 8000 եկումականներ դիրքերում են, սահմաններին են հայրենիքի պաշտպանության նպատակով։ Ես կխնդրեմ այս ամենին գնահատեք, նաև գնահատեք Նիկոլ Փաշինյանի խոսքը, որ հունվարի 28-ին նորից դիմելով Ալիևին ասաց, եկեք ապա ռազմականացման, պայմանագիր կնքենք, որպեսզի և միմյանց են պատերազմ չհայտարարելու, նաև պատերազմ չսկսելու պայմանագիր։ Չգիտեմ, ինձ հունվարի 28-ին այսպիսի հայտարարություն, որը շատերը որակում են հերթական խղճուկ առաջարկն ու խնդրանքը Ալիևին, այս ամենի հետ կապված ձեր գնահատականը։ Ես եւս շնորհակալ եմ հրավերի համար։ Գնահատականը մենք վաղուց տվել ենք արդեն, այնքանով որքանով որ մենք արձանագրել ենք մի բան։ Բանակից փախածները, բանակը կազմակերպողները խոսում են բանակի վերականգնման, բանակի վերակառուցման մասին։ Մեր համար միշտ հունվարի 28-ը տոն է եղել, տոն մեր բանակի ստեղծման, մեր բանակի կայացման առումով, և 32-րդ տարելիցին սրանք նորից այցելեցին իրենց այցելությամբ պղծելով եռաբլուրը, և եռաբլուրում ծաղկի պսակ էին դնում, կարծես թե դահիճները պսակ են դնում իրենց զոհերի գերեզմաններին։ Ցավոք այդ մասին բազմիցս ասել ենք, բայց միևնույն է, այս ազգակործության պատուհանների համար ինչ էլ ասես, նրանք արժանապատվության և պատվի զգացում չունեն, որպեսզի գիտակցեն իրենց արածները։ Եթե մարդը չգիտակցում, չի ընդունում և չի վիրավորվում իրեն թուրք և դավաճան ասելուց, դա սրբապիղ ծանայվելիք մարդում ասել է խոսքը և նա ոչինչ չի վիրավորվի։ Եվ հիմա նույն Սասուն Միքայելյանը, որը կոչված է իբրև թե երկապաների նախագահ լինելու, այցելում է եռաբլուր և ինչ-որտեղ ցինիկաբար է արձագանքում լրագրողների հարցերին և ներկայացնում է առանձին դրվագներ, որոնք, եթե դիտենք պետական գաղտնիք հրապարակման տեսանկյունից, կոնկրետ հանցագործության մասին հաղորդում տվեց ինքը։ Շատ ավելի ցավալի էր նրա ասասները այն առումով, թե ինչու մենք այսօր ունենք այն, ինչ ունենք, արձանագրեց, որ դա դեռևս 99 թվականի հոկտեմբերի 27-ի հետևանքներն էր։ 99 թվականից անցել է արդեն 25 տարի, մինչև պատերազմը սկսել է արդեն գրեթե 10 տարի հետո, նա արձանագրում է, որ մենք ունեցանք այն, որ դա հետևանք էր հոկտեմբերի 27-ին։ Բայց եթե մենք լավ վերլուծում ենք, հոկտեմբերի 27-ի շահառուները ովքեր են։ Շահառուները նույն Նիկոլ Փաշինյանն ու իր ոհմակն է, նույն շահառուն հենց ինքն է Սասուն Միքայելյանը, որը այսօր պատգամավորի պաշտոն է զբաղեցնում, երկրապահի պաշտոն է զբաղեցնում, երկրապահի նախագահի և որդին Հրազդանի քաղաքապետն է։ Հրապարակում է, որ գրեթե ավելի քան 8000 անձ երկրապահ հաշվառված իբրև թե գտնվում են սահմաններում և դիրքերն են ապահովում։ Բայց բոլորին հայտնի է, որ այդ անձիկ, որպես երկրապահ լինելով, անվարձահայտու չէ, որ գնում են դիրքերում կանգնում։ Ընդհանրապես 15-20 օր դիրքերում կանգնում են, 200,000-ից 300,000 գումար ստանալով իրենց ընտանիքն են պահում։ Այսինքն սրանք վարձատրվող աշխատողներ են։ Սա դառնում է, որ Սասուն Միքայելյանը իր թիմում պահում է վարձու բանակ, բայց որը վճարում է պետության կողմից։ Բայց լրագրողներից մեկը մեկը գուցե պետք է հարց տար, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը դիրքորոշում ունի, որ պետք է ապառազմականացնել սահմանները, և սահմանում ոչ թե պետք է բանակը կանգնի, այլ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը։ Եթե սահմանապահ զորքերը կանգնեն, Սասուն Միքայելյան քո 8000 ասված երկրապահը ո՞տեղ են կանգնելու։ Այդ ժամանակ ևս պետք է կանգնեն սահմանին, բնականաբար ոչ։ Հետևաբար Սասուն Միքայելյանը, ես կարծում եմ, նաև ինչ-որ արձական կստանա Նիկոլ Փաշինյանի կողմից։ Նրա ԿՊԱ-ական ոհմակը վախենում է Արցախ բառը օգտագործելուց, բայց Սասուն Միքայելյանը կարծես թե միավտաբար Արցախ արտահայտվեց, Արցախ բարակապակություն ասեց, Արցախի հանրապետություն բառեր ասեց։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի կողմից սա, ինձ կարծում եմ, հատուկ հակադարձ կլինի Սասուն Միքայելյանի նկատմամբ։
Բայց որ երկրապա կազմակերպվեց Սասուն Միքայելյան հենց քո ներգործության միջոցով, հենց քո ղեկավարման պայմաններում, որ երկրապա 44-օրյա պատերազմի ժամանակ կազմալուծված վիճակում էր եւ կոնկրետ ռազմական որևէ գործողություններ, ակտիվ գործողություններ չիրականացրեց, դա եւս քո գույցյան ու քո ղեկավար լինելու պայմաններ էր։ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Դե 44-օրյա պատերազմում զարմանալի էր վերջույթների հետ կապված ինչ-որ վնասվածք է ստանում եւ գալիս ամիսներով պարկում։ Ընդհանրապես կարելի ասել վարոդի հող չշնչելու պայմաններում։ Չորանալով նրա վերջին հաշվով ինչ-որ վաստակ առաջին պատերազմի ժամանակ, ընդունենք, որ դա եղել է, ընդունենք, որ որոշակի ներդրում ինքը ունեցել է, բայց 44-օրյա պատերազմում հենց ինքն էր նկարագրում, որ դեռևս մարտի չբռնված վնասված է ստանում եւ տեղափոխվում է Հայաստան։ Եվ լինելով Նիկոլի ուսապարկերի շրջանակում, դա կարողանում է ընդամենը իր բարեկեցությունը ապահովել։ Բարեկեցությունը, բայց ոչ անձնական հեղինակությունը։ Իր նման տղաները, կարծում եմ, հոգու լուրջ ցավ պետք է ապրեին։ Ինչպես չի ենթարկվում Փաշինյանը։ Չի ենթարկվել, ես չի ասել չի ենթարկվում։ Նա պարզապես այստեղ կարելի ասել, որ մեկը մյուսից տարբեր մտքեր են ասում, չիմանալով թե ինչ են արտահայտում կոնկրետ։ Նա հակադարձեց Նիկոլ Փաշինյանին գործնականում, բայց եթե ասեմ տրամաբանորեն, խելամտորեն դա արեց, ոչ այդպես չէ։ Նա պարզապես կարելի ասել ընթացքից մտքեր հրապարակեց, որով հակադարձեց Նիկոլ Փաշինյանին։ Բայց Նիկոլ Փաշինյանը լինելով ֆունդամենտալ ոխակալ, հաստատապես կարձականքի դրան եւ ինչ որ պատժի մեխանիզմ իրականացնի Սասուն Միքայելյանի նկատմամբ։ Այստեղ արդեն նկատել են, որ նրանց ողմակում եւս պարակտում է գնում։ Նկատելի է դա։ Չէ՞ որ վերջին հաշվում սրա վերջին գործողությունները այնպեսի ազգակործան ճանապարհով է տանում Հայաստանը, որ ինչ որտեղ իր դիմակիցների կողմ էլ կան հակադարձություններ եւ դա նկատելի է արդեն։ Եվ հիմա նույն ներողություն իմիջիալից 3 մոտ 4 ժամ քրբականները տեղակ եմ Ավինյանի հետ կապ։ Ավինյանի հետ ճիշտ է, Ավինյանը դուրս եկավ եւ ստացվում է այնպես, որ իրենց թիմի քաղաքապետի տեղածուն ինքն է եւ կա, բայց մամուլում հրապարակումներ եղան, որ շուտ հաշվում են ստացան բառերը։ Ներողություն Այլեմ ջան, մինչև այդ փոքր կալիբր սուբյեկտին անդրադառնալը, ես շարունակ եմ նաեւ հոկտեմբերի 28-ի վարչապետ կոչվածի հրապարակմանը 27 րոպե ելույթ ունեցավ։ Ես միշտ ասել եմ, շատ դժվարությամբ, շատ ծանր վիճակում եմ կարողանում լսել այս ազգակործան պատուհասին, բայց ստիպած ենք լսել, թե որ հասկանանք վերջին հաշվով սա ինչ քայլերի է դրդում, ինչ քայլերով է տանում Հայաստանը կործանելու ճանապարհին։ Եվ սա հրապարակավ հիմա նոր գաղափարախոսություն է սկսում իրականացնել, նոր առաջարկներ։ Ինքը վերջին հաշվով գավառում ցույց տվեց, որ իր խաղաղության քարտեզ գծվածը եւ խաղաղության համաձայնագիր Ադրբեջանի հետ ստորագրելը դարձավ փուչիկ եւ պայթեց։ Ինքը հրապարակեց դա։ Հիմա նոր հարակապակցումներ խոսույթներ գրավում, նշելով, որ պետք է Ադրբեջանի հետ պայմանագիր ստորագրեն չհարցակման վերաբերյալ եւ փոխադարձ վերահսկողություն իրականացնեն նրանց զինատեսակների առումով։ Եվ Ադրբեջանի արձագանքը ճուշացավ։ Նրանք նախ քմծիծաղ տվեցին Նիկոլ Փաշինյանի նման հայտարարությանը եւ հասկանալի է, որ Ադրբեջանը երբեւե խաղաղության ոչ միայն խաղաղության պայմանագիր, այլ չհարցակման պայմանագիր չի ստորագրի։ Ուր մնաց թե ռազմատեխնիկայի վերաբերյալ վերահսկողություն իրականացնելու փոխադարձ պայմանավորվածություն ձեռբերել։ Հիմա նա սկսելու է այս նոր գաղափարը ներդնել հասարակության մեջ, որ տեսեք նոր առաջարկ եմ անում, որպեսզի խուսափենք պատերազմից։ Բայց Ալիևը ժամանակին հրապարակեց կոնկրետ գործողություններ։ Նա ասաց, որ իր զորքերը որևէ տեղից հետ չեն գնալու, այսինքն եթե հիմա պաշտոնապես ասում են 200 քառակուսի կիլոմետր, ես համոզված եմ շատ ավելին է Ադրբեջանի վերահսկողության տակ անցել Հայաստանի քնիշան տարածքը։ Հայտարարեց, որ իրեն միջազգ պետք է մեղրիով, արդեն կոնկրետ մատնանշելով թե որտեղից, և հայտարարելով, որ որևէ կերպ չի ճանաչելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այնքանով որքանով որ դելիմիտացիա պետք է իրականացվի, սահմանագծում պետք է իրականացվի, որ սահմանները պարզվեն։ Միաժամանակ հայտարարեց, ով է ասել, որ դա 75 թվականի քարտեզների մասին պետք է խոսք լինի, կամ Արմաթայի հետ կապված հրշագագրի ժամանակվա քարտեզներով,
նարձանագրեց, որ կարող այդ քարտեզները լինեն 40, 50, 60-ական թվականների քարտեզներ։ Դե հիմա այս տահակները որ քարտեզով են ուզում համանագծում իրականացնել, հայտնությունը դեռևս հայտնի չի։ Մենք տեղեկացանք, որ երեկ Իջևան խաղացածվածում փոխվարչապետերի այսօր արդեն հրապարակվել էր երեկ, որ այսօր արդեն հանդիպում է իրականացում Ադրբեջանի Ղազախ եւ Հայաստանի Իջևան համանագծին։ Եվ հիմա ինչ են քննարկելու։ Համանազատման համանագծման աշխատանքները ինչ փուլով են իրականացնելու։ Այդ համանագծումը պետք է անցնի անկլավների տարածքներով, թե չպետք է անցնի։ Վերջին հաշվով Մեղրի տարածքից ինչ են ուզելու։ Սրանք բոլորիս անհայտ են եւ դեռեւս չհամանագծված իրավիճակում, եթե սահմանները հայտնի չեն, ինչ խաղաղության պայմանագրի մասին կարող է խոսք լինել։ Ինչ չարցակման մասին։ Ադրբեջանը ինչ ուզում ստանում է։ Ինչ պայմաններ, ինչ հանձնարարություններ տալիս է այս տարբերին, սրանք իրականացնում են ու մեծ ճանասիրությամբ են իրականացնում։ Մենք տեսեք, բազմիցս ասել ենք, որ հայ ժողովրդի մեջ կարծես թե գնալով մարում է հիշողությունը։ Մենք հիշողություն սկսում ենք չունենալ։ Արդեն հանրության մեջ ամիսներ շարունակ լուրջ քննարկման մեջ է ընդգրկվում, քննարկվում է պատմության դասագրքերը։ Պատմության դասագրքերը նաև Պետրոսյան ես ուզում անդրադառնալ, որ ոչ թե այլևս հայոց պատմությունը, այլ Հայաստանի պատմություն, նաև այս ընդհանուր կոնտեքստում հարցեցողը դուք որը պատասխանեք, որ Ալեն Սիմոնյանի պատմման Հայաստանի օրինակն ու զինանշանը պետք է փոխվեն, որպեսզի բնորոշեն մեր Հայաստանը, որ սահմանադրությունը պետք է փոխվի, դրա մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, այսօր նաև Ալեն Սիմոնյանը հայտարարել։ Ոչ միայն Ալեն Սիմոնյանը, այլև իր խոսնակները արդեն շատ են սկսում խոսել մեր զինանշանը փոխելու, օրինակը փոխելու առումով։ Բայց հիմա Ալեն Սիմոնյան կոչվածը, որը ցույց տվեց, փորձեմ եթերայի բառապաշար օգտագործելու պայմաններով արտահայտվել, իր կողմնակիցներից մենք ունենք հատուկ հանձնարարության դեսպանի ձևակերպման անբարոյականի վաստակը, իր կուսակից բնտման տակ գտնվող մի պատգամավոր, որը նրան բնթագրել էր որպես հավերժ մարմնավաճառ, այս անձը հիմա առաջարկում է հայ ժողովրդին փոխել զինանշանը եւ հիմնը, օր ներքը, եւ զինանշանը ծաղրում է մեր։ Ինչ է նշանակում, ասում է, թե զինանշանի պայմաններում Հայաստանը գտնվում է ջրի տակ եւ թուրը շղթայված։ Եւ այս բարոյական օրենքների զուրկ սուբյեկտները փորձում են Հայաստանի զինանշանը վարկապեկել։ Եվ հիմա առաջարկում են ոչ միայն զինանշանը, այլև համանալությունը փոխել։ Ոչ թե խմբագրել նոր, այլ ամբողջությամբ նոր համանալություն ընդունել։ Ես առիթ ունեցել եմ ասել, որ սրանց առումով, այս առումով համանալության մեջ մի քանի հիմնական սկզբունքային դրույթներ կան, որոնք ուզում են ամբողջությամբ հանել։ Առաջին հերթին հրճագագիրը, որտեղ երկու կարևոր դրույթներ կան. Արցախի եւ Հայաստանի վերամիավորման մասին եւ ցեղասպանության ճանաչման եւ ցեղասպանության պահանջատվության մասին։ Այս երկու դրույթները հրճագագրում են եւ դրանք պետք է համել, եւ այնուհետեւ համանրության մեջ մի քանի նորմեր կան, դրույթներ, որոնք սրանց համար կարծես թե հիմնարար խնդիր է իրենց ազգագործան գործունեությունը իրականացնելու համար։ Դրանցից առաջինը հենց մեկը զինանշանի փոփոխությունն է։ Զինանշանից Արարատը հանել, չէ՞ որ իր աշխատասենյակում վերանորոգելուց հետո Արարատ սարի փոխարեն Արագած սարն է նկարել արդեն։ Այնուհետև նրանց նպատակն է եկեղեցու դերը նսեմացնել, չէ՞ որ համանդրությամբ ամրագրված է հայ առաքելական եկեղեցու առաջնային դերը, եւ ամենակարևորներից մեկն է նաեւ համանդրությամբ նախատեսված է, որ տարածքային փոփոխությունները պետք կարող են իրականացվել բացառապես հանրակրկեի միջոցով։ Եվ նրանց խանգարի ասամարդական այդ դրույթը եւս, որպեսզի առանց հանրակրկեի կարողանան Հայաստանի տարածքները կտոր-կտոր հանձնել թշնամուն։ Եվ այս գաղափարախոսությունը նրանք տանում են ֆունդամենտալ եւ համոզված եղեք, եթե մենք սրանց չկարողանանք կանգնեցնել, նրանք հասնելու են իրենց նպատակին։ Եվ հիմա նույն հայոց քաղաքականության ու պատմության մասին։ Արդեն ավելի քան 6-8 ամիս է, որ խոսում են 7-րդ դասարանի պատմության դասագրքի մասին, որտեղ պատմության դրվագները ամբողջությամբ ձևափխված են
եւ հանրության պահանջներ, որպեսզի դա խոտանվի եւ դուրս նետվի։ Բայց նրանք դա ոչ միայն չարեցին, այլ նոր բարեկապակցություն մցրեց Նիկոլ Փաշինյան կոչվածը մեր խոսույթի մեջ։ Նա հիմա առաջարկում է ոչ թե հայոց պատմություն, այլ Հայաստանի պատմություն, որը ենթադրում են ամենը Հայաստանի պատմություն պետականության ունենալու հետ կապված պատմական դրվագներ։ Բայց մենք հազարամյակներով պետություն չունենալով ունեցել ենք մեր պատմությունը։ Սրանով նրանք փորձում են ոչնչացնել մեր ինքնությունը, հայոց աշխարհի ինքնությունը, հայոց պատմությունը։ Եվ հիմա տեսնում ենք, որ նրանք հետդած որևէ քայլ չեն անում։ Ես կասեի ավելի, նրանք դպրոցները ավելի վարկաբեկելու նոր ծրագրեր ունեն։ Մի դեպքում խոսքը վերաբերում է օրենսդրական նախաձեռնությանը, մեկ այլ դեպքում դպրոցում ծրագրերի փոփոխությանը։ Ազգային ժողովի 3 կին պատգամավորներ օրենսդրական նախաձեռնություն են շրջանառության մեջ դրել։ Հանրությունը գուցե այս մասին դեռևս լիարժեք իրազեկված չէ։ Օրենքի նախագիծը հրապարակվել, որտեղ առաջարկում են փոփոխություններ իրականացնել ընտանական բռնությունների կանխարգելման եւ ընտանիքի անդամների նկատմամբ բռնություն իրականացված անձանց պաշտպանության, ինչպես նաեւ քրեական օրենսգրքում։ Առաջինի դեպքում առաջարկում են ընտանիքի անդամների քանակը ավելացնել եւս 2 սուբյեկտներով։ Այսինքն ընտանիքի անդամ պետք է լինի նաեւ զուգ ընկերը կամ զուգ ընկերուհին։ Դուք հասկանում եք, սա քողարկված ձևով փորձում են իրականացնել Ստամբուլյան եւ Լազարոտի պայմանագրերի դրույթները։ Չէ՞ որ սկզնական շրջանում սրանք մեծ ողջերությամբ ուզում էին դրանք ընդունել, բայց հանրության հակադարձությունը տեսնելով ստիպված կարծես թե հետին պլան թողեցին։ Բայց պարբերաբար այդ շարունակում են։ Եվ երկրորդ փոփոխությունը նաև իրականացում են քրեական օրենսգրքում, որի պայմաններում պաշտպանության տակ են վերցնում նաև ընտանիքի այդպիսի անդամներ, ինչպիսին զուգընկերն է եւ զուգընկերուհին։ Ավելի վտանգավոր ցածակարգերի ընդհանուր նաև դպրոցական ծրագրերում, որի մասին ևս տեղեկություններ են հրապարակվում, ժամանակին բազմաթիվ անգամ սրանք փորձեցին դպրոցում մտցնել սեռական դասիրակության ձևակերպումը, ինչ որ դասընթացներ, բայց կրկին հանրության կոշտ արձագանքը ընկալելով եւ լսելով ստիպված ինչ որտեղ ձեռնպա մնացին։ Բայց հիմա նախատեսել են դպրոցում նոր ծրագիր ընդգրկել, որը կարծես թե արտակուստ բավականին ճիշտ եւ դրական քայլ է։ Խոսքը վերաբերում է դպրոցում 5-րդ դասարանում դասավանդել առողջ ապրելակեր դասընթաց, որը սկզբնական խնդիրներ ունի երեխաներին բացատրել եւ երեխաների մեջ պատկերացումներ, ընկալումներ մտցնել այն առումով, որ բավականին լուրջ վտանգ է ներկայացնում թմրամորությունը, ծխելը, հարբեցողությունը։ Բնականաբար արտակուս դա բավականին դրական մոտեցում է, բայց շարունակություն կա այս դասընթացների մեջ։ Այդ նույն դասընթացներում երեխաներին սկսելու են նաեւ սովորեցնել եւ նրանց ընկալել տալ, թե ինչ է սեռական ապրելակերպը, սեռական օրգանների դերը, սեռական հաճույք ստանալը եւ աբորտը։ Երեխաներին 5-րդ դասարին երեխաներին սովորեցնելու են սեռական կյանքից հաճույք ստանալու հնարավոր տարբերակները։ Պետք է հասարակությունը հասկանա, որ սա արդեն վերջն է։ Վերջն է հենց իրենց երեխաների ապագայի նկատմամբ։ Իրենց երեխաներին, մեր երեխաներին խլում են մեզնից։ Եթե սրա դեմը չառնենք, սրանք պարբերաբար դանելու են։ Կրկնեմ նույնիսկ, 7-րդ դասարանի պատմության դասագրքի այսպիսի լուրջ քարկոցելու պայմաններում նոր բարակապակցություն մցրեցին հայոց պատմությունը փոխարինել Հայաստանի պատմությամբ։ Սա տանում է Հայաստանի արդեն ինքնության ոչնչացման, արժե համակարգի ոչնչացման։ Եվ հիմա լուրջ հարցակումներ են սկսել նաև մեր եկեղեցու նկատմամբ։ Հանրությունը տեղեկացավ, որ ստեղծվել է ինչ-որ կազմակերպություն, Վարդանանք անվան, որը նախատեսում է ինչ-որ հավաք կազմակերպել փետրվարի 24-ին Էջմիածնի հրապարակում, ընդդեմ եկեղեցում։ Սա հանրությունը պետք է հասկանա, որ սա հերթական քայլերն են։ Վաղը մի օր պատրաստ եղեք կրոնափոխության հայ ժողովուրդ։ Եթե դուք համդուրժում եք այս տաղակների գողությունը, պատրաստ պետք է լինեք կրոնափոխության եւ դրպատման։
փոխեք ձեր եկեղեցին թուրքական մուսուլմանական աղոթատերերի հետ։ Ես հակա կրոնական կոչ չեմ անում, բայց Թուրքիային Ադրբեջանը միշտ խանգարել է հայ տեսակը որպես քրիստոնեական ազգ։ Դարերով, պատմություններով շարունակ, հազարամյակներով շարունակ։ Հայ կարողացել է իր ինքնությունը պահել իր կրոնի ու լեզվի միջոցով։ Եվ հիմա սրանք պղծում են մեր կրոնը ու մեր եկեղեցին։ Եվ եթե սա էլ պետք է հանձուրժենք, ապա պատրաստ եղեք առավոտյան մուլլաների աղոթքը լսելու։ Պատրաստ եղեք մուսուլմանների ոտքերի տակ ընկնելու եւ դրանց ոտքերը լիզելու, ինչպես այսօրվա վարչապետ Կոչեցյանը։ Ես առիթ ունեցել եմ ասելու, ահա որը ոչ միայն այն, որ սա Ալիևի եւ Էլդողանի կոշիկներն է լիզում, այլ ահա որ այն անձիկ, որոնք Թուրքի կոշիկները լիզողի կոշիկներն են լիզում։ Ես այդ բոլորը ուղում եմ Նիկոլի Թիմակիսներին, նրա կողմնակիցներին։ Ես երբեմն մտածում եմ, լավ, այս ոմանքը, որ այսօր տիրում է, սրանք երեխաներ, ծնողներ չունեն։ Չէ՞ որ նրանք գոնը մեկ անգամ իրենց ծնողների աչքերին պետք է նայեն, իրենց երեխաների աչքերին։ Լավ, իրենք համաձայնեն, որ իրենց երեխաները իրենց կոչեն ծնող 1, ծնող 2։ Լավ, իրենք համաձայնեն վերջի հաշվով, որ իրենց աղջիկ երեխան իրեն տղա համարի կամ տղան աղջիկ։ Եթե համարում են, ապա նշանակում են նրանք այսօր ազգային ժողովում պետք է նույն տղամարդիկ հակնեն կանացի հագուս եւ ներկայանան ազգային ժողովում, որպեսի օրինակ ծառայեն հենց իրենց երեխաներին։ Այսօրվա իրականությունը շատ ավելի դաժան է, քան 100 տարի առաջ։ Մեծն Անդրանիկը ճիշտ էր ասում. եթե ժողովուրդը, ազգը չի պատժում իր ներքին դավաճանին, ապա թշնամին նրան չի կարող հարգել։ Եվ հիմա հարգանքի մենք ենթակա չենք կարող լինել, եթե մեր ներքին թշնամին այսօր ապրում ու գործում է, գործում ու Հայաստանը այս հարցը կուզեմ անդրադառնալ վերջին հարցը Ալեն Սիմոնյանը հերթական դատական հայստը ներկայացրել Անժելա Թոմասյանի դեմ, դուք ծանոթ եք հայցի գովադակությանը, խնդրեմ։ Գիտեք, կարծես թե Ալեն Սիմոնյան կոչվածը այլ բանգորդ չունի, քան թե քաղաքացիական հայցեր, քաղաքացիներ ներկայացնի ընդդիմադիր գործիչների նկատմամբ։ Ես տեղյակ եի, որ Ալեն Սիմոնյանը մեկ հայց ուներ արդեն Անժելա Թոմասյանի նկատմամբ նրան անբարոյական կոչելու համար։ Ես թեպուզ եվ այսուն եթերում կրկնվեմ, բայց հենց ես հայցի շրջանակում ես կուզեի հասկանայի։ Էդմոն Մարությանը, եթե Ալեն Սիմոնյանին ասում է անբարոյականի վաստակ, եթե Վահագն Ալեքսանյանը Ալեն Սիմոնյանին ասում է հավերժ մարմնավաճառ, եւ Ալեն Սիմոնյանը նրանցից որևէ պատիվ չի պահանջում, նրանց նկատմամբ դատական հայց չի ներկայացնում, հետևաբար համաձայն է նրանց բնութագրմանը։ Հետևաբար համաձայն է այն անձիկ, ինչ իրեն ասել են, ինքը ընդունում է, որ ինքը այդպիսի կերպար է։ Եվ հիմա Անժելա Թոմասյանի նկատմամբ երկրորդ հայցն է ներկայացնում, բայց ամբողջ հանրությունը գիտի, որ նա Սուքյասանների ընտանիքի կամակատարն է եղել։ Բազմաթիվ հրապարակումներ կային այդ մասին, ինչի է որոշել, որ ընդամենը Անժելա Թոմասյանի նկատմամբ հայց ներկայացնի։ Եթե նա բացում ենք բաց հարտակներում, բազմաթիվ հրապարակումներ կա, թե նա ինչպես է վազել Խաչատուրք Սուքյասյանի տան դռան դեմը, ոտքերի տակ թավալ եկել, կինոներում են նկարահանվել, գուցե նաև Սուքյասյանի պատվերով, ես դա չգիտեմ, բայց օդում կախված լուրերի համաձայն դա էլ է հնարավոր։ Եվ հիմա նորից հարձակում է գործում Անժելա Թոմասյանի վրա։ Նա թիրախ է ընդունել Անժելա Թոմասյանի, որովհետև այսօրվա լրատվամիջոցներից ես կասեի ամենաակտիվը հենց այս հարթակն է։ Այս հարթակում է, որ ընդդիմադիր յուրաքանչյուր գործիչ կարողանում է պարզ եւ լրիվ արտահայտվել, առանց որևէ կաշկանդվելու։ Եթե այլ լրատվամիջոցներ, սովորաբար ես եւս բազմաթիվ դեղեր եղել եմ, ինչ որ մտեղ մտավախություն ունեն հրավիրվող հյուրի ձևակերպումներից, ապա այստեղ այդ ձևակերպումների մեջ հրավիրվող հյուրերը լրիվ ազատ են։ Եվ հետևաբար Անժելա Թոմասյանը Ալեն Սիմոնյանի համար մնում է առաջին թիրախ։ Առաջին թիրախ ոչ թե իր պատիվ ու արժանապատվությունը պաշտպանելու։ Մենք համոզվել ենք, որ նա պատիվ ու արժանապատվության մասին նշույլ անգամ գիտակցում չունի։ Նրա նպատակը փորձել Անժելա Թոմասյանի այս լրատվամիջոցը դնել ֆինանսական որևէ խնդիրների առաջ, որպեսզի կարողանա լրացնել։
բայց համոզված եմ, որ Անժելա Թովմասյանը նման խղճուկ մարդկանցից ոչ վախեցող է, ոչ էլ նա առաջ կարող է որևէ անգամ ներողություն խնդրել։ Բայց ցավոք մենք ունենք դատական այնպիսի համակարգ, որ ամեն ինչ հնարավոր է։ Ցավոք այսօրվա արդարադատություն իրականացնողների արդեն կասեի հիմնական մասը Նիկոլի ձևակերպում վնգստացող են դարձել։ Բայց հույս ունենք, որ կան դատավորներ, որոնք դեռևս արժանապատիվ են իրենց սպառում եւ կանգնած են օրենքի ու արդարադատության կողքին։ Շնորհակալություն։ Ես եւս շնորհակալ եմ։